Լոռու մարզպետարանում տեղի ունեցավ տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի տարեկան հաշվետվությունը։ Բաժնի ղեկավար Սամվել Խալաթյանը ներկայացրեց լրատվական դաշտում տիրող իրավիճակը մարզում։ 2015 թվականի ընթացքում մարզպետարանի աշխատակազմի գործունեության լուսաբանումը տեղական հեռուստահաղորդումներով կազմել է շուրջ 300 եթերաժամ, իսկ մարզային թերթում լուսաբանվում են բոլոր մեծ թե փոքր իրադարձային միջոցառումները, իսկ մարզխորհրդի նիստերը լուսաբանվել են ընդարձակ լրատվությամբ։ Աշխատանքն ու համագործակցությունը հասարակական կազմակերպությունների հետ այս տարի ավելի բարձր մակարդակի վրա է եղել։ Մարզպետարանը մշտապես ուշադրություն է նվիրում նաև մարզում բնակվող ազգային փոքրամասնությունների հարցերին կապ պահպանելով նրանց հասարակական կազմակերպությունների հետ։ Մարզային և հանրապետական զանգվածային լրատվամիջոցներով մշտապես լուսաբանվում են մարզպետարանի աշխատակազմի գործունեությանը վերաբերվող իրադարձություններ, մարզխորհրդի նիստեր, հանրային հնչեղության բանակցություններ, խորհրդակցություններ, իսկ այնպիսի հարցերի մասին, որոնք իրենց բնույթով ռազմավարական, սոցիալ-տնտեսական կարևոր նշանակություն են ունեցել, մարզպետի, մարզպետարանի աշխատակազմի ստորաբաժանում ղեկավարների և գլխավոր մասնագետների հետ կազմակերպվել են հեռուստահարցազրույցներ, կլոր սեղաններ, ասուլիսներ և այլն։ Մարզպետարանի մեր լրատվամիջոցների և հասարակական կազմակերպությունների հետ այս առումով չեմ ուզում համեմատվենք մնացած մարզերի հետ, համենայն դեպս ստեղ ես նույնպես առողջ մթնոլորտ եմ տեսնում, լինում են նաև հակասություններ, ես դա բնական եմ համարում, լինում են տարաձայնություններ, նույնպես բնական եմ համարում, որովհետև շատ դեպքերում մեր կարծիքները չեն համընկնում, բայց փառք Աստծո կարծիքները չհամընկնելուց հետո մեր աշխատանքը նույն տեղով շարունակվում է, որևէ մի թշնամավար տրամադրվածություն չկա որևէ մի կողմից։ Մարզի բոլոր ԶԼՄ-ներին տրամադրվել է անհրաժեշտ տեղեկատվություն Լոռու մարզպետարանի և նրա կառուցվածքային ստորաբաժանումների գործունեության ծրագրերի կազմակերպող միջոցառումների մասին։ Հանրապետության բարձրաստիճան պաշտոնյաների մարզային աշխատանքային այցելությունների ժամանակ ԶԼՄ-ների ներկայացուցիչներին տրամադրվել են մամլո հաղորդագրություններ։ Սահմանված կարգով կատարվել է լրագրողների հավատարմագրում, նշեց Սամվել Խալաթյանը։ Անի Հարությունյան, Արեն Ավագյան, Մոլորակ։